յուրաքանչյուր ընդդիմադիր ուժ կերազեր այսպես փողով հոդված գրող իշխանություն ուներ։ Մի անգամից կջարդեին, եթե այդ ուժը կար։ Ուրեմն այս ընդդիմադիր ուժի մեջ ինչ-որ պրոբլեմ կա։ Տղեկ, ցավները տանեմ։ Ես գնացել եք պարլամենտ բազար անելու, ճշտելու հարաբերություններ, ով եք դուք արա, սրանք ինչ եք կարում հանեք, ստաժավոր ընդդիմադիր եք մնալու, չասեք հեշտ եմ խոսում, հեշտ խոսայի վաբշե չէ խոսա, կգնայի օվկիանոսի ափին ոտերս կտնգեի կպարկեի, ես ինչ է, հիմա էլ Հայաստանում տարածում եք, թե ռուսը պարտվում է, ռուսի վիճակը վատ է, ոչ նա ռուսի վիճակը վատ չի, թուրքն է Հայաստանում տարածում, որ ռուսի վիճակը վատ է, որ թուրքը մտնի ձեր սաղի ընտանիք, չէ, իզուր չեմ խոսում, ես հայ եմ, դի ծնվեի մուշ, բայց ծնվա Երևան, դուք այն որ պարլամենտ այդ բարձր ամբիոնը, Հայաստանի համար առաջի ամբիոնը, ինչ եք խոսում, ինչ հարաբերում, ինչ եք ճշտում իրար հետ, կամ այդ ամբիոնի վերևին նստած այդ շուտ արեք ինչ անում եք, լուրջ շուտ արեք, թե չէ նորից դլեյաման ու չգիտեմ ինչ ենք երկելու, ամոթա, շուտ արեք տղեկ, տեղ դուք ինչի համար եք, փող աշխատելու, ձեր փողերը պայելու, թե մեկըտ մյուսին պասերով, մեղք այս ժողովուրդ, մեղք այս ազգ, լավ որ քաղաքական գործիչ չեմ ու չեմ էլ ուզում լինել, որտեղ դա պոռնիկություն է։ Հուսով եմ, որ այս վերնագիրը գրված անհասկանալի չուզողություն բարեկամներ ձեզ կպարտադրի մտածելու այս մասին, որովհետև ինձ իսկապես շատ է պարտադրում և ուզում եմ հասկանալ, ինչն է պատճառը, որ մեր մեջ ստեղծված է այս տեսակ չուզողություն ազգի կամ պետականության հանդեպ։ Խնդրում եմ բացատրեք, եթե որևէ մեկը կարա բացատրի, նստեք բացատրեք։ Ուրեմն ես մի 3 օր առաջ ուղղակի տեղադրում եմ մի նյութ, որտեղ որ ես խոսում եմ, ես չեմ խոսում, նյութը պատրաստված նյութ է, որտեղ այդ օրը ելույթ եմ ունեցել, բայց նյութը ուղղակի տեղադրում եմ, որ խոսում է Firebird-ի վերաբերյալ, որ Հայաստանում AI-ի համար կառուցվող կենտրոն, բավական լուրջ ներդրում եւ այլն, եւ գիտեք ինչ, 3 օր անց, այդտեղ ուրեմն 382 նայող է եղել ընդամենը, 382։ Հիմա եթե ես ունենայի 5 հատ ընկեր եւ ունենայի 6 հատ follower հետևող, կասեի դե լավ է էլի, բրավո, այդքանի մեջից այսքան փաստորեն նայող է եղել այս բանը, ուրեմն մենք իսկապես ազգովի այդ մի 5 ընկերը, որ ունեմ ընդամենը, ահա որ ձևի բան են, sense մտահոգ են ու ազգայինական ինչ-որ մի բան իրանց մեջ իրանց էփելով, իրանք սա տարածում են եւ այլն։ Բայց դա չի իրականությունը։ Կա 9000 հետևորդ Facebook-ի վրա եւ 5000 ընկեր եւ բնականաբար դա ես չեմ ստեղծել գրել խոսացել դրա մասին, դա մի նյութ է, որ տարածվել է եւ պետքա ոչ թե միայն ես, այլ լիքը մարդ, հազարներով մարդ պետքա տարածել։ Ինչի՞։ Եթե մենք մտածում ենք իսկապես մեր մեջ, որ թվականակով փոքր ենք, քիչ ենք, երկրի չափով այդքան մեծ հզոր, չգիտեմ էլի, 10 միլիոնանոց բանակ չունենք, որ կարողանանք մեր
շրջանակում մեր մերձավորներին, թշնամիների եւ այլն, դրանց դեմ պայքարով ինչ որ մի հարց լուծենք ու կոտորենք ու ջախջախենք եւ այլն։ Եթե մենք իրականում ազնիվ այն մարդիկ ենք, ովքեր որ այդ 44-օրյա պատերազմի ժամանակ ողբով էին դիտում, թե ոնց էին մեր երիտասարդները զոհվում, եթե մենք այդ մարդիկ ենք իրականում ու այսօր մենք տեսնում ենք, որ նոր հազարամյակ է բացված արհեստական բանականության հետ, բարձր տեխնոլոգիաների ոլորտը մեր համար փրկության ճանապարհ է դառնում, այսինքն չունենք մենք այդ թվականակը, որ գնանք կռվենք, ջարդենք, փշրենք եւ այլն, բայց ունենք ուղեղ, ունենք խելացիներ, ունենք տված գիտությանը բավական լուրջ բաներ պատմության ընթացքում։ Այսինքն մեր ամենակարևոր զենքը մեր բանականությունը պետք է լինի, որ այդ օգտագործելով այս նոր հազարամյակում, արհեստական բանականության նոր հազարամյակում կարողանանք լինել ամենից թափը, այդ ալիքով բարձրանանք վեր ու գրավենք ինչ որ մենք գրավելու ենք կամ մինչև գրավելուն հասնելը պաշտպանենք այն ինչը որ մերն է։ Բայց չուզողություն, այսինքն որ ինչ որ լրատվամիջոցներ գրում են, որ գիտեք բացվում է այս կենտրոնը Հայաստանում, գրում են, տարածում են, որ Հայաստանը կարողանում է այսօր զենք արտադրի, գրում են, տարածում են, որ ասենք Հայաստանը զենքի մեծ բաժին է առել, զինվում է երկիրը, պետությունը զինվում է։ Եթե գրում են, որ խրամատները ձեռով փորած ու վրեն անիվներ, ուղակի անվադողեր ռեզին է, դրանով չի պաշտպանվում, որ ինչ էլ գցեն, թեկուզ մի հատ ծանր քար գցեն, մի քանի հատ երեխա կսպանեն, այդտեղ զինվոր կսպանեն, այլ բունկերներ են, լուրջ բունկերներ։ Երբ որ այս տեսակ ինֆորմացիա է տարածվում, ոչ մեկի պետքը չի, որ գրեն, տարածեն ուրախ ու ասեն, հա էլի իսկապես հալալա, մենք գնում ենք առաջ, մենք զարգանում ենք, մենք առաջադիմում ենք, մենք հզորանում ենք, մենք արդեն կարողանում ենք ինքներս մեզ պաշտպանել այն աստիճան, որ ոչ մի թշնամուց էլ չենք վախենալու։ Այսինքն այդ չենք անում, անընդհատ ամեն հարմար տարբերակով, որ յանի էսի երկիր չի։ Լավ, այդ անելով ձեր երեխեքին ինչ եք տալու։ Այսինքն հետո երեխուն բացատրի, ասա որ երեխա ջան, ասենք հայ լինելու կարևորությունը քո համար, հայ մնալու կարևորությունը քո համար եւ այսպես շարունակ։ Ինչ ես տալիս։ Տո այմարտ այդ երկիրը երկիր չի, այս ժողովուրդը ժողովուրդ չի, էսի ազգ չի եւ այլն, սենց բաներ խոսացեք, տարածեք մի անկապ անիմաստ բաներ, այսինքն գիտեք ամերիկյան մամուլում էլ կա այդ տեսակ բաներ, էլի, բայց այդ արվում է նպատակով ինչ որ մի բանի վնասելու, ու մերն էլ է արվում ինչ որ մի բանի վնասելու, բայց մենք պետք է գիտակցություն անք որպես անհատներ, ասենք լավ, մենք կարանք դրա դեմ պայքարենք։ Օրինակ ամերիկյան մամուլում վերջի օրերին օրինակ Կոլումբիայում 7.4 երկրաշարժ այդքան մարդ է մահացել, գիտեք ինչի մասին են ավելի շատ խոսում։ Արծիվը, որ Big Bear-ում, որ կռվել էր մի ուրիշ արծիվի հետ, Bald Eagle-ը, եւ հետո նա կյանքից հեռացավ, դրա վերաբերյալ ցավակցական խմբեր են կազմվել եւ այլն։ Գիտեք, ցավալի է այսօր, որ մարդկային կյանքը, մարդու գոյությունը, մարդու արարչությունը, մարդու ամեն ինչը ընդհանրապես չի արժևորվում այնքան, ինչքան որ ինչ-որ մի ձևական բան, որ կարա ավելի շատ ծափեր ստանա կամ ես մինչեր, ու դա գալիս է ինչ-որ մի ահավոր անհասկանալի տհասությունից, ոչ թե տհասություն է այդ ամեն ինչը, այլ ղեկավարող ինչ-որ մութ անհասկանալի, անտեսանելի երևույթներ, այդ տհասներին գտնելով կարողանում են այդ տհասների ծափերը օգտագործեն ու հասնեն իրանք նպատակին։ Ես հուսով եմ, որ կտարածեք այս նյութը եւ մարդիկ կսկսեն մտածել այն մասին, որ իրանք պետքա շատ լուրջ անդրադառնան այս ամեն ինչին ու ամեն անգամ որ տեսնում եք մեր հայրենիքում ինչ որ զարգացման մի նշույլ կա, մեր հայ երիտասարդներից ինչ որ մեկը մի բան է ստեղծում, ինչ որ մի բան է անում, ինչ որ մի նպատակի է կարողանում հասնի, տարածեք։ Դա մեր հզորության մասին է խոսելու, դա մեր ապահովության երաշխիքն է, մի ամաչեք ասելու ինչ որ մի բան եթե լավ է։ Չգիտեմ, ով ում համար է բանանում, ինչ որ պատասխանատվություն կրում վնասելու ազգային ձեռքբերումներին կամ մի բանին, բայց այդ հաստատ ոչ մեկի ազգային շահերից չի բխում։ Այն որ հայախոս են, դա դեռ չի նշանակում հայ են մարդիկ, թեկուզ հայախոսներն էլ
ուրեմն դուրս եկեք այս ամեն ինչի մեջից։ Դուք ընդհանրապես ոչ հիմա ոչ խոսացեք, ոչ տարածեք։ Ամեն մեկը ինչ որ մի հերոսի կարգավիճակով ուզում է ինչ որ մի բան իրան ցույց տվածնի, ինքը իրան գովազդացնի, ռեկլամարացնի, բայց իրականությունը մոռանում են եւ իրականությունից կտրվում են։ Շատ ցավալի է, սարսափելի է։ Գիտեք, այն անշնորհակալության, երախտամոռության այս իրավիճակը դա ցավալի երևույթ է։ Ընտանիքից բռնած որտեղ ուզում եք եղեք, հասարակ հարաբերությունների մեջ, հասարակ անգամ հարաբերությունների մեջ այդ անշնորհակալության անաղուհաց լինելու բանը երկրիդ մեջ մի բան է զարգանում, երկրիդ մեջ գնում է արհեստական բանականություն, որ հաջորդ շերտն է լինելու մարդկության համար, ուզես թե չուզես։ Ես անկեղծորեն այն հին գլխի, հին գաղափարների տեր մարդ եմ։ Ինձ ավելի լավ է որ մնար այն բաները, որ ոչ էս Ամազոնից օրդեր տալը լիներ, այս ընդհանրապես այս սաղ բաները չլինեին։ Մարդիկ մարդ մնային, մարդիկ դուրս գային գնային խանութ, առևտուր անեին, տենց օրդերներով չլներ, գնային դուրս մարդու երես տենային, չլներ էս արհեստական բանականությունը եւ այլն, մարդիկ աշխատանք ունենան, իրանք ձեռով աշխատեին, նորմալ, ինձ էդի ավելի ձեռնատու կլներ։ Բայց գիտեք ինչ, ես չեմ էս ամեն ինչը փոխողը։ Հիմա եկել հասել այդտեղ եւ աշխարհը գնում է այդ ուղղությամբ։ Իսկ մենք, երբ որ այսօր այդ առիթը ունենք այդ ուղղությունը բռնելու եւ դրա մեջ զարգանալու, որտեղ ունենք այդ պոտենցիալը ուղեղի, այսօր մենք մեր թերագնահատել, մեր ազգին պետականությանը թերագնահատել, անընդհատ ինչ որ մի բաներ ասել, ուր է տանում մեզ դա։ Եթե մի լավ բան կա դրանից եկող, խնդրում եմ, մեկը տղավարի, մարդավարի, բացատրեք, հասկանամ, ես էլ հասկանամ, թե դրա լավը որն է, որ վիրավոր է, ասենք ազգային պետական կամ եւ որևէ ձեռքբերումներ ասես տո լավ ռադար եւ այլն եւ թե չի գալիս ինչ որ այդ նախքին պապայի ձեռից կախված այդ պատարը ռուսական, ուրեմն դա հարամա ու թույն է, վարի եք գնալու դրա պատճառով, դուք տեսեք այս զարգացումը ձեզ ուր կտանի եւ այլն։ Չգիտեմ, մեկը բացատրեք, հասկանանք։ Այսին արդյոք այդքան հավի հիշողություն է ամեն մարդու մոտ, որ երբ որ չկար այս իրավիճակները, երբ որ չկար, ասենք խոսքի օրինակ զարգացման որևէ նշույլներ, որտեղ արտաքին աշխարհից կտրված ինչ որ մի հատ մի բանի մահակի տակ ապրած ու անընդհատ այդ նույն գաղափարային, ոչ էլ գաղափարային, չգիտեմ, այդ ինչ որ էր այդ նողկալի ինչ որ բաները մցրած մեր մեջ, վախի զգացմունքն էլ հետը գումարած, որ դուք տեղ չունեք հասնելու, այդ էր մեր ամեն ինչը։ Մեկը բացատրեք, էդ է լավ եղել։ Ու դրանով պետք է մենք գնայինք առաջ։ Շնորհակալ եմ բոլորիցդ, մինչ նոր հանդիպում, ստեսուն ձեզ։